Bruno Winter Club. Հոսում ենք կինոյի մասին։ Բարև արեք։ Բարև Արտուր։ Այս անգամ մենք դիտեցինք Զայրույթ։ Զայրույթ։ Գլխավոր դերում Բրեդ Պիտ, այո, Շայա Լաբաֆ, Լոգան Լերման եւ անցանուտ Այլք, եւ Այլք։ Sergeant Collier, I'm your new assistant driver. Tank school? That's home. I've never even seen the inside of a tank. You will. I started this war killing Germans in Africa. Now I'm killing Germans in Germany. Been with these fine gentlemen for years. These troops get by you. We're all dead in the water. All we got is you. I won't ask you to do anything I haven't done myself. Comm check. Photo check. Security check. Bot check. Bottle check. Երկրորդ համաշխարհայիննա, այո, Բրեդ Պիտը ունի իր տանկային, այսպես ասած, անձնակազմը, հա, եթե կարելի է այդպես անձնակազմ, այլև տանկը, այո, տանկը, որը ամերիկյան տանկ էր, հա, ես ճիշտ հասկացա, այո, ամերիկյան տանկ էր, ամերիկյան, սկսում է ֆիլմը հենց նրանով, որ իրանք ինչ-որ տենց կոնֆլիկտներ ունեն, շատ փոքրիկ, իրար մեջ, այո, իրար մեջ, ստաս նկատունաս գերմանացիները այդ փոքրիկ կոնֆլիկտներն են, այդ քանը փոքր չեն, հա, գերմանացիների հետ փոքրիկ չէ իհարկե, բարդպան կամ ինչ-որ խուճուչ բան չկա, ինքը իր տանկով կատարում է տարբեր հրամաններ և ոչնչացնում են գերմանացիներին։ Պետք է նաև ասենք, որ 45 թվի ապրիլն է, պատերազմը համարապրծնում է, բայց գերմանացիները միևնույն է կռվում են, չեն հանձնվում, չեն հանձնվում, ինչը շատ ջղայնացնում է Բրեդ Պիտին, դա ինչքան հասկացա, չես հավանել այդքանը ֆիլմը։ Հա, այդքան էլ է կարևոր բառը այդտեղ, որովհետև իրականում հենց սկզբից էլ ինչ-որ շատ քիչ ակնկալիքներ ունեի ու երևի թե մի քիչ ավելի շատ ստացա, ինչքան սպասում էի, բայց այդ շատը չի նշանակում, որ հավանել եմ ֆիլմը, երևի ինչ-որ միջին կարգի հերթական մի անգամ նայել կարելի է շարքից մարտաֆիլմ, ես կասեի, այսինքն այս ֆիլմի միակ արժանիքը ինձ թվում է իր հենց մարտական տեսարաններն են ու վերջ։ Այստեղ կարելի է ներկայացնել ֆիլմի ռեժիսորին, որը Հոլիվուդում վերջին մարդը չի, Դեյվիդ Էյեր, ով ինձ թվում է շատերը իրան կհիշեն որպես Training Day ֆիլմի սցենարիստ, որի համար Դենզել Վաշինգտոնը կարծեմ դերասան Դենզել Վաշինգտոն Օսկարը տոստացավ, ու նաև ես վերջերս նկարանել է End of Watch 12 թվին ֆիլմը, որը ոնց ռուսները թարգմանել էին Պատրուլ, հայերեն Պարեկը, Ջեյք Ջիլենհոլն էր գլխավոր դերում, ու ինձ թվում է Պարեկը ֆիլմի խնդիրները, որ այն խնդիրները, որոնք ես ունեի այդ ֆիլմի հետ, կան նաև Զայրույթում, այսինքն Դեյվիդ Էյերը շատ կոպիտ ասեմ կյանքը զգում է, ասենց ասած, ասենք այդ Պարեկում շատ ինքը փորձել է շատ ռեալիստիկ, իրական մի հատ փողոցային այդ կյանքի պատկեր ստանալ, այսինքն հասարակ ոստիկանների անցուդարձի, իրանց ամենօրյա կոնֆլիկտների մասին մի հատ պատկեր ստանալ, բայց միևնույն ժամանակ մցրել են ամենավատ կլիշեները, որ կան այդ ժանրի ֆիլմերի մեջ, ու դրանով այդ իրականության պատրանքը ոնց որ միանգամից կոտրել էր, այսինքն դեպի վերջ գնալով ինքը իրական տես կիսա դոկումենտալ, այսինքն տես տպավորություն էր թողում, այնքան լավ էին խաղում դերասաններով, այնքան լավ էր սենց նկարած, որ կիսա դոկումենտալի տպավորություն էր թողում, ինքը գնալով կինո էր դառնում, հասկանում էր, դե հա այս սյուժետային գծեր են եւ այլն, նույնն էլ նույն պրոբլեմը ես ունեի նաեւ այս ֆիլմի հետ, բայց այս ֆիլմում ես ամենասկզբից էի տեղյակ, որ սա կինո է, բայց ինքը ոնց որ ֆիլմը ինքդիրան հակասում է, ինքը ուզում է մի կողմից պատերազմի այդ արհավիրքները ցույց տալ, ինձ թվում է կանանձնես, որ շատ տեղեր կան, որ պետք չէր վարվող մարդկանց ցույց տալ, ինչպես հակասություններից առանձին ինձ թվում է արժի շատ երկար խոսել, ուղղակի կուզեի քեզ լրացնել նրանով, որ այդ ոստիկանական կյանքի
ամեն ինչը ցույց տալուց, ոնց որ հետո երկրորդ համաշխարհայինի ընդհանրապես պատերազմն էլ ամենա երևի մեծ ու ամենա հայտնի, հա, սենց ասած պատերազմ ցույց տալու տարբերությունը շատ-շատ մեծ է ու հենց այդ պատճառով երևի ընդհանրապես չի ստացվել, եթե այնտեղ կային խնդիրներ, այստեղ հատկապես մեծ էին խնդիրները, որովհետև տենց վեհ չեն չի, բայց կարծում եմ պատերազմի մասին ֆիլմ նկարելու համար պետք է ինչ-որ մակարդակի հասնես։ Դե հա, իմ համար գլխավոր ֆիլմի գլխավոր հակասությունը հենց այն է, որ ինքը մի կողմից այդ պատերազմի առհարեկներին է ուզում ցույց տալ, այսպես բրուտալ իրականությունը, որ բոլորը մահանում են, պրիչում են ամենադաժան ձևերով են մահանում, այնտեղ մի պահ կա, ասենք, տանկը կրակում են, տանկիստը վառվում է, դուրս է գալի, ինքն իրեն գլխից խփում է ու ուղեղը ոնց որ ոնց է ծրիվ լինում, այդ մենք տենում ենք, ու տենց շատ պահեր կան պատերազմական առհարիկների, բայց մյուս կողմից է ինքը ոնց որ հերոսականացնում է, դա հասկանաս, որ էսի ժանրային կլիշե է, ոնց որ դառնում է, համաձայն եմ քո հետ, որ տանկային այդ մարտական տեսանը շատ լավ հնարված, համ նկարված, համ էֆեկտները շատ լավն էին, շատ լավ մոնտաժված, որ հա, այդ արմով ոչ մի, բայց ինքը մի հատ լրիվ կլիշե, մի հատ երաժշտություն է հերոսական այդ պահի մտցնում, որը լրիվ ոնց որ քանդում է այդ ֆիլմը, այն ինչ որ այդ ֆիլմը ինձ թվում է, այդ ֆիլմը ուզում էր իմանալով ռեժիսորի նախկին աշխատանքները, ենթադրում եմ, որ ինքը էլի ուզում էր նույն բանը անել այստեղ, բայց չի ստացվում, որովհետև այդ ժանրային կլիշեները մտնում են ու դու հասկանում ես, որ սա կինո է։ Բայց պատկերացրա, ինչքան ավելի էֆեկտիվ կլինեն այդ մարտական տեսարանները, եթե երաժշտություն չլիներ, եթե ուղղակի լռություն, դե լռություն հարաբերական էլի, այլ բարձա արկերի տրակելու եւ այլ, երաժշտություն առանց, ասենք դրա լավ օրինակ Քրիստոֆեր Նոլանի Բեթմենի մասին երկրորդ ֆիլմը, այնտեղ շատ տեսարաններ կան առանց երաժշտության ու
էֆեկտը միլիոն անգամ ավելի ուժեղ է, քան ստեց երաշխիքան հետներ։ Այստեղ այդ բանը արված չի։ Ես ոչ թե համաձայն չեմ, այլ ինձ թվում է ուղղակի ռեժիսորը այստեղ այդքան էլ լավ չի հասկացել, թե ինքը կոնկրետ ինչ ա ուզում ստանա ու որոշչապով խճճվել է, հենց այդտեղից էլ գալիս են բոլոր այդ հակասությունները։ Հետևաբար չեմ կարող վստահ ասեմ, թե երաշխիքան այդ շատ պաթետիկ ու շատ շաբլոն լինելը ինքը կանդել է, թե ընդհակառակը ինքը ուզում էր հենց հերոսական ստանար, բայց դրան խառնել է ինչ-որ ուրիշ բաներ էլ ու լրիվ ինչ-որ կաշայադարը, այսպես ասած։ Իմ գլխավոր խնդիրը ֆիլմի այդ կերպարներից մեկի Բրեդ Պիտի չէ, այլ այդ տղայի, այո, իր, որը կարելի ասել ну էլի գլխավոր կերպար է Բրեդ Պիտ, հավասար Բրեդ Պիտին։ Ինքը խաղում է ոնց որ նորաթուղ զինվորի կերպարը, հալածանքների է, ну չակերտավոր։ Ա ինքը շատ երիտասարդ է, նոր ոնց որ ֆիլմի սկզբում ինքը նոր ծանոթանում է Բրեդ Պիտի տանկային անձնակազմի հետ ու իր համար այդ ամեն ինչը նորություն է, այդ մահը եւ այլն, որովհետեւ ինքը ի սկզբանե քարտուղար էր։ Հա, եւ կարողանում է ժոպեում 60 բար գրել։ Հա, ինքը շեշտում է։ Մարդ, ով այսպես ասած չի ընդունում կամ փորձում է խուսափել դաժան, ոչ թե դաժանությունից, այլ չհարկադրված սպանություններից, կամ անտեղի բռնություն։ Անտեղի բռնություն, անտեղին էլ էլի անխնասպանել, քանի որ հակառակ դեպքում քեզ կսպանեն, թե տեղ-տեղ խնայել հակառակորդին ճշնամուն ու գտնել, որ չգիտեմ, դա ճիշտ է։ Այդ տղայի կերպարի ու իր հետ կատարվող այդ ամեն ինչներ, որը ասենք հիմա մանրամասները չենք կարող ասել սպոյլերներից խուսափելու համար, բայց միանշանակ այդ գիծը ու իր կերպարի զարգացումը շատ-շատ թերի է ու ընդհանուր ոչ մի բան, ոչ մի տեղ չի տանում։ Այսինքն դու նկատի ունես այդ պերսոնաժի այդ ժանրի համար ավանդական էվալյուցիան, հա, պատերազմական ֆիլմում տենց պերսոնաժներ շատ կան, որ նորաթուղ զինվորներ են, շատ ռոմանտիկ են չակերտավոր նայում կյանքին, բայց տենալով պատերազմի արհավիրքները կոպվում են, այսպես ասած, ու տղամարդ են։ Հա, բայց այս ֆիլմի դեպքում ըստ քեզ ինչի՞ չի աշխատում դա։ Չի աշխատում, որովհետև բացի դրանից ռեժիսորը փորձել է նաև ոչ թե օրիգինալ, այլ փորձել ինչ-որ ուրիշ տեղ տանել, որը սակայն կիսատա թողել, չի բռնել ինքը մի ուղի ու տարել այդ մի ուղով։ Համալ չես համաձայնի, որ այդ իր փոփոխությունները այդ պերսոնաժի ոնց որ արդարացված չէին, շատ կտրուկ էին երբեմն, որ որպես հանդիսատես նայում էի, չէի հասկանում ինչի սենս արած ինքը, էլի ոնց որ մի քանի րոպե առաջ այտենց չէ, մի քանի րոպե առաջվա տրամաբանությամբ այտենց ինքը չէր անի։ Դե կտրուկության առումով կհամաձայնվեմ, բայց վատ տեսանկյունն էլ մի ուրիշ վատ տեսանկյունն է, այսինքն նաև շեշտենք, որ այն բոլոր տեղերը, որտեղ որ փորձել էին սենց ասած անսպասելի ու կտրուկ ինչ-որ հարցակում ստանալ, դա շատ անկապ էր, այսպես ասած, ստացվել, որովհետև էլի կլիշեներով հարուստ տեսարան էր մի հատ կարճ մտնում, որից հենց այդ ժամանակ արդեն դու գիտեիր, թե ինչ ա լինելու հեսա, այսինքն ընդամենը մի կադր ռեժիսորին հերիք էր, որ իրանք տանկում շատ ուրախ սենց ու առանց ոչ մի վտանգի սպասելու պարկած կամ սենց հումորներ անելով գնում են ու դու այդ պահին միանգամից հասկանում ես, որ հեսա ինչ-որ տեղից կրակելու են կամ ինչ-որ մի վատ բան լինելու է։ Հա, եթե ոնցոր, եթե սա առաջին պատերազմական ֆիլմը չի, որ դու նայում ես, կամ ընդհանրապես առաջին ֆիլմը չի, որ դու նայում ես, ակնհայտ կարաս կրայես եփել այդ անսպասելի չակերտավոր հարցակումները լինելու, որտեղ ասենք ինքը սենց վերցնում է տանկերի սյունը շարժմա ճանապարով ու մի հատ ընդհանուր պլանով ինքը ցուսա տալի, որ բոլոր տանկերը երևում են, ու ես միանգամից այդ պահին մտածեցի, ասի հետևի տանկն են առաջինը խփելու, թե երրորդը, ու թող սպոյլեր չլինի, բայց հետևի խփեցի հենց այդ պահին։ Փորձենք անցնենք մի ուրիշ
կարև որ տեսարանի կոնգրետ որը ընդհանրապես սպոյլեր չի լինի, որովհետև շատ բնական, այսինքն ֆիլմի եր սկզբի մասերում ատեղի ունենում, երբ որ ուզում ես գերմանական տեսարանի մասին, երբ որ հա իրանք մտնում են փոքր քաղաք, գրավում են ու Բրեդ Պիտը եւ այդ մյուս հերոսը, այսպես ասած, որի անունը տենց էլ չհիշեցի, գնում են ինչ որ բնակարան, որտեղ մի կինա լինում ու իր զարմուհին, հա, կարծեմ զարմուհին ու չեմ լեական չի լավ, երիտասարդ ավելի աղջիկ ու մեր հերոսը հասցնում է սիրահարվի, էլի շատ շաբլոն, այսինքն այդ սիրո գիծը եւ հետո թե ինչ պետք է լինի, շատ էլի սպասելի, բայց խնդիրը այն էր կոնկրետ այս տեսարանի, որ իմ հաշվարկներով գուցե սխալվում եմ, բայց մոտ 20 րոպե այդ տեսարանը տևեց, ինչը ահագին ժամանակ ու ընդհանրապես անարդարացված, այդքան երկար ու էլի կլիշեներով, էլի անիմաստ կոնֆլիկտներով իր թիմակցի, ոնց որ սկզբում նշեցի, այդ Բրեդ Պիտի թիմը ինչ անիմաստ կոնֆլիկտ ունի, որ ընդհանրապես ոչ մի տեղ չի տանում, այդ էն չի, որ մարդիկ կարան իրար հետ վիճեն ու, բայց իրանք լինեն լավ, ինչ որ ընդհանրապես ինչ որ անկապ բաներ ու նույնը կատարվում ատեղ ու ուղղակի էկրանային ժամանակի անիմաստ վատնում, այդ նույն գաղափարը, ինչը որ այդ աղջկա հետ էր կապած, կարելի էր 5 րոպեում անել, ի դեպ եթե հիշես, ես վերջերս էի քեզ պատմում Անժի Վայդայի կատինի մասին, մի հատ նմանատիպ տեսարան ընդեղ կա, որ երևի տեվում է 2 րոպե ու 10 անգամ ավելի ուժեղ, ական ստեղի ես 20 րոպեն։ Իմ խնդիրը այդ տեսարանի հետ այն էր, որ ինքը ոնց որ ծիճկայի համար նկարացնել, ամեն ինչ ես ֆիլմում, ոնց որ ծիճկայի համար, այս տեսարանը ունենք, այս տեսարանը ունենք, այն տեսարանը ունենք, որ դե իրանք կռվում են, հա, այն տեսարանը ունենք, որ ինքը առաջին անգամ պետք է ստիպվածա մարսպանի ունենք, այն տեսարանը ունենք, որ ինքը մի հատ թշնամու վրա չի ասի սիրարվե, բայց ինչ-որ այդ համակրանք չի սիրարվում, բայց հա երկուսն էլ ջահել են, տենց ինչ-որ հասկանալի բան, ուղղակի այնենց էր այդ մատուցված, որ չհավատացիր ուղղակի, տեսար, որ ուղղակի գիտեն, հեղինակները գիտեն, որ պատերազմական ֆիլմում սենց-սենց բաներ պետք է լինեն ու ներառել են մեջ։ Ես ասում եմ, նույնիսկ եթե լիներ, թողնա լիներ շատ ավելի կարճ։ Իրանց կոնֆլիկտը, որը այդ տեսարանում զարգացում է իբր տեսանում, առաջին անգամ տեսնում ենք, որ իրանք իրար հետ չունեն, ընկերներ են, բայց հաճախ են վիճում, առաջին անգամ տեսնում ենք հենց ամենաառաջին տեսարանում, ու այս տեսարանում իբր թե ինքը զարգացում պետք է ստանա, հասկանանք ինչի համար իրանք վիճում, այդ ամեն ինչը այնքան մատից ծծած էր, այդ իրանց կոնֆլիկտը, ձիերի մասին խոսանք, ես հիշեցի ձիերի մասին, ու ձիերի մասին խոսալը այնքան անիմաստ կլինի, ինչքան որ հենց ձիերի թեման ֆիլմում էր, հսկով բացարձակապես ոչ մի տեղ չտանող անիմաստ ինչ որ մի բան, որ ֆիլմի սկզբում կա ու մտեղ է, իբր թե զարգացում ապրում եւ եզրափակվում, բայց ընդհանրապես ես չհասկացա Շայա Լաբաֆը ինչի է լաց լինում։ Այո, Շայա Լաբաֆը ամբողջ ֆիլմի ընթացքում լաց էր լինում, շատ շատ անհամ, ու ի դեպ այդքան խոսացին շաբլոնների մասին, փաստորեն ստացվում է, որ կերպարները նույնպես շատ շաբլոնային, այսինքն մի հատ սենց ասած մեջների վատը կամ հարաբերականորեն վատը էլի, որ ընդգծվում է մի հատ հոգևորական, այդ նորաթուխը մի հատ օտարազգի, ու ընդ որում օտարազգի, որ պետք է ամբողջ ծիծաղալու լինի, չէ՞, որ կատակներ անի, չէ՞, որ այդ էլ է կլիշե, այտենց շատ են հազիվում ֆիլմերը, որ ամերիկացին չի կարա, այդ որ անգլերեն որ ասում են comic relief, այսինքն կատակերգական, կատակերգություն մատուցող պերսոնաժ, սենց ֆիլմերում անպայման պետք է լինեն, ու հիմնականում մեքսիկացիներ են կամ լինում, ճիշտ է, մի խոսքը, ու հենց այդ դրա պատճառով է, որ իրանք ոնց որ ամեն մոտարապես մի կեժայից հասկանում ենք որը որ պերսոնաժն է, այդ պայսը արդեն կարաս, իսկ թվա սպոյլեր չեն կարող, որ ասենք ոմանք մահանալու են վերջում, ու դրա համար ոչ մի ապրումակցում չես ապրում, որովհետև իրանք չես ատում, որ իրանք իրական են, այս ամենակարևոր կետին եկանք, որ սրանով ինձ թվում է կարանք եզրափակենք մի մյուս թեմային, միացնենք իրականության, այսինքն չիրականության, որ շատ ոնց որ խաղային էր, ոնց հա
շուտեր խաղերում լինում, որ 5 հոգով ասենք 100 հոգու դեմ ուտուք, հա, Call of Duty-ում օրինակ շատ խաղային էր ու հենց այդ էլ պատճառն էր, որ ապրումակցում նաև այդ էր, այսինքն պատճառը, որ ապրումակցում չկար ու իրոք ես այդ հեքիաթային լինելը այն կարգի էր հետ մղում ինձ կոնկրետ, որ ես արդեն սկսում էի համագրել ֆաշիստներին, սենց ասած, այդ իմ մոտ տեղի ունեմ, որովհետև երբ որ ասում ես հալավ սուտա է, էլի սենց չի կարա լինի, արդեն քո վրա կոպիտ ասած կայֆավատ են լինում ու այդ հեչ ծիծաղալու չի ոչ է հավես, այսինքն այդ հերոսականության պահը ոնց որ լրիվ տալի անցնում են ու վերացում է այդ ոչ թե հերոսականությանը, լրիվ ինչ-որ հեքիաթային մի բանի։ Այդ էլ այլի ֆիլմի հակասություններից մեկը, որ մի կողմից ուզում ա տենց ռեալ թվալ, որ դաժանությունները այսքան ցուսադրում, բայց մյուս կողմից կինոյի մեջի տղեկն են իրանք ու մի բան, որ իրանց հետ չի լինում, հաստատ կպատահեր նրանց հետ, ուզում ասել, իրանք հաստատ, եթե այն մյուս տանկի մեջ լին, հաստատ մահացած կլինեին արդեն, բայց քանի որ իրանց մասին է կինոն, ու այդքան շեշտվում ա, որ իրանք կինոյի մեջի տղեկն են, այդ դրամար իրանք կենթանի են մնում ու գերմանացիների դեբիլության մասին չեն խոսածը, դե հենց այդ էլ ա մտնում չիրականության մեջ, ինչքան էլ մենք Արտուրի հետ փորձում էինք օբյեկտիվ արդարացումներ գտնել, որ ֆիլմի սկզբում էլ լուսագրերով մեզ ասում են, որ պատերազմի վերջին օրերն է Հիտլերը ստիպված էր մոբիլիզացնել, ջահել նորաթուխ երիտասարդ զինվորներին, այսինքն շատ հաճախ երեխաներ եւ այլն եւ այլն, բայց կոնկրետ ամենագլխավոր ֆիլմի վերջի տեսարանում գուցե հա էլի իրանք պրոֆեսիոնալներ չէին, ամենա փորձառու զինվորները չէին, բայց ամենայն դեպս երեխաները չէին ու այն թե ինչ կատարվում ատեղ ուղղակի այնքան անմիտ ներնանում գերմանական զինվորները ու հենց այդ էլ գլխավոր չիրականության ու սենց չհամակրելու մեր պերսոնաժներին ու ամբողջ խնդիրը երևի. The deals are peaceful. History is violent. Արի դե խոսենք նաև լավ կողմի մասին, այս ստացվի, որ մենակ վատի մասին ենք խոսացել, action տեսարանները, հա, իրոք, քանի որ ասում ենք, որ նու ոնց հասկացա, երկուսս էլ գալիս ենք հայտարարի, որ նորմալ էր, նորմալից մի քիչ ցածր, լավ, բայց մի անգամ կարելի է, հա, այսինքն լավ ժամանակ կինոթատրոնում անցկացնել, վատը չէր, լավ, այսպես ասեմ, բայց նորմալ է չէր, սենց եթե փորձենք միջինը գտնենք, չնայած ի զարմանս ինձ Rotten Tomatoes-ում, որտեղ հիմնականում տենց օբյեկտիվ ինչքան հնարավոր է վարկանի շատ դուրս գալիս, ի տարբերություն ասենք մյուս կայքերի, որտեղ ուղղակի user-ներով են, այսինքն գինո քննադատների ըստ review-ների բավականին բարձր տոկոսներ, 78%, ինչը, եթե չեմ սխալվում, certified fresh, այսինքն այդ որ ֆիլմերին են տալի, դա այն ֆիլմերին են տալի, որոնք ունեն 75%-ից բարձր ռեյտինգ ու ոնց վրա գրված է 25-ից ավել ռեյտինգ, այսինքն մի խոսքով բավականին ինքը հաջողված ֆիլմ, ինչի հետ մենք իհարկե համաձայն չենք, մենք համաձայն չենք ամերիկյան քննադատների հետ, այո, եւ լավ կողմերը, ահա լավ կողմերից խոսենք, բացի դե իհարկե շատ քիչ կլներ, եթե ասենք, որ մենակ պատկերի ու էֆեկտների առումով փորձենք հիշենք ուրիշ ինչը կար, որ մեզ դուր եկավ կամ ամենայն դեպս դե սցենարական ոչ մի քայլ չեմ կարող ասել, որ առանձնապես դուրս եկավ, կային նյարդայնացնող եւ ոչ այնքան նյարդայնացնող բայեր, բայց շատ լավ մոնտաժված էր իսկապես, այդ հատկապես մարտական տեսարանները, առաջին մեծ տանկային մարտը շատ լավ էր մոնտաժված ու շատ լավ էր նկարած, օպերատորները ռուս է, ինչպես բարձացինք, Ռոման Վասյանով, ով կարծեմ Ստիլյագինը նկարը նաև, բայց
Ինչ կան ավելի լավը կլնեին այդ action տեսարանները, եթե մենք թքած չունենանք այդ պերսոնաժների վրա, եթե ապրումակցենք, մտածենք, վայ մենակ թե չմեռնեն իրանք, չնայած պարզա որ չեն մեռնի, որտեվ չնայած այդքան է բարդ չի, լավ այդ հանդիսատեսը թող բացահայտի, բայց ես նոր սենց արագ փորձում էի մտածի իրոք ինչներ, որ բացի պատկերից, որովհետև շատ ֆիլմեր կան, որ պատկերը լավն է տեխնիկապես լավ, բայց դա չի նշանակում, որ թեկուս մենք իրանք ասենք նորմալ կամ նորմալին մոտ մի բան. Ես շատ գնահատեցի հենց այդ փորձը ռեժիսորի ինչ-որ ուրիշ ուղով գնալ, այսինքն ամեն դեպքում ես իր մոտ նկատեցի փորձ գոնե ուրիշ այդ շաբլոններից մի քիչ ուրիշ տեղ տանելու, որը ուղղակի իր մոտ նորից եմ կրկնում իմ կարծիքով խճճվել է ու չի հասկացել, թե ոնց ա ուզում, որ նա իրան կամ չի կարողացել։ Կոպիտ ասած, բացի տեխնիկական լավ օպերատորական գույների, էֆեկտների այդ ամենից բացի, ինձ մի քիչ հույս տվեց այդ կարմայի, այսպես ասեմ, կարմայի ինչ-որ գաղափարը, այդ արդեն հանդիսատեսը գնայի, հուսով եմ կհասկանա ինձ։ Դե հա, ամեն դեպքում, ինչպես արդեն ասացի, Դեյվիդ Էյրը Հոլիվուդում վերջին մարդը չի, ու Բարեկը ես ինչ է լինի հավանում եմ, այս ֆիլմը ինձ թվում է այդքան լավը չի, ինչքան Բարեկը, բայց այնուամենայնիվ կարելի է իրան նայել, բայց էլի ժանրի սիրահարների համար։ Ես էլ խորհուրդ կտայի հենց ժանրի սիրահարներին նայել, որտեվ սա այն ֆիլմը չէ, որի միջոցով դու սկսես սիրել պատերազմական ֆիլմերը, որտեվ ինքը ինչ-որ փիլիսոփայություն ուզում ա ունենալ, բայց ինձ թվում է բավականին դատարկ է այդ առումով, բայց կարելի անել։ Հենց էդ էլ ինձ թվում է այդ բառն է նկարագրում, ավարտենք։ Հաջորդ ֆիլմը ինչ ես կարծում, գուցե Գոր Վարդանյանի Ստվերները դրախտում։ Bruno Winter Club. Խոսում ենք կինոյի մասին։ Հայի դեպ, ամսի 17-ին, ժամը 3:30, Թումոյում ցույց են տալու Ժորժ Մելեսի Ճանապարհորդություն դեպի լուսինը։ 1002 թվի ֆիլմ է ժողովուրդ ընել մեծ էկրանին, բաց չթողնենք։